Բարև բոլորին, ժողովուրդ ջան, դուք ինձ շատ էիք հարցնում, թե ոնց եմ նկարահանվել Կար Comedy-ի տեսանյութում։ Ու ես այսօր ստեղծել եմ արհեստական բանականության շնորհիվ AI ֆիլմ, որ ձեզ ցույց տամ։ Դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք և այս ֆիլմը շատ տարածում ենք, տեղադրում ենք սոցցանցերում, նշում ենք ձեր սթորիներում, որպեսզի Կարոն և նրա թիմը նկատեն։ Բարի դիտում։ Մի րոպե, 20 000 դրամի խաղարկություն։ Եկեք սկսենք ամենասկզբից։ Ի դեպ, հենց այս մեքենան կստանաք պրոմոկոդը գրելու դեպքում։ Ես ուզում եմ նկարել ձեզ համար շատ լավ որակյալ տեսանյութեր, բայց դրա համար ինձ պետք է գումար։ Չէ, չէ, ես ձեզնից գումար չեմ ուզում։ Ուղղակի պետք է ներբեռնել Ռադմիր RP-ն, այսինքն Ասել Online-ը, իսկ թե ինչպես, հեսա կասեմ։ Գրանցվել երկրորդ սերվերում և ձեր անունը գրել այսպես. ձեր անունը տակի գծիկ Յան։ Եվ հրավիրողի դաշտում պարտադիր գրել Նարեկ տակի գծիկ Յան։ Եվ հետո հենց մտնեք խաղ, գրում եք թասկից պգոդե և գրում եք Էլիքս։ Այո, այս հեշտ պայմանները անելով կարող եք հաղթել 20 000, որից հետո մեկնաբանություններում գրում եք ձեր խաղային անվանումը և մասնակցում եք։ Իսկ եթե ուզում եք ձեր շանսը կրկնապատկվի, այսինքն երկու անգամ ձեր անունը գրվի ռուլետկայի վրա, ապա խաղը խաղում եք 7 ժամ, իմ պրոմոկոդի և խաղի կողմից ստանում եք լիքը նվերներ, որոնք ձեզ կօգնեն։ Օրինակ 70 000, 20 GTR և ամենակարևոր բաներից մեկը VIP գոլ։ Եվ այդպես համ խաղում եք օգուտ ստանում, համ 20 000 դրամ եք շահում, համ էլ ինձ եք օգնում։ Մասնակցեք և հաղթեք։ Խաղարկության արդյունքները տեղի կունենան շաբաթ օրը, այսինքն ամսի 22-ին։ Դե, գրեք ձեր անվանումները ներքևում։ Իսկ հիմա տեսնենք, թե ինչպես եմ քաշում։ Բացում ենք նկարագրությունների բաժինը, այնուհետև մտնում ենք Discord։ Սեղմում ենք принять приглашение։ Եթե չունեք Discord, ձեր նիկը գրեք մեկնաբանություններում։ Discord ունենալը միայն առավելություն է։ Գլխավոր չաթում գրում եք ձեր նիկնեյմը, որպեսզի ընտրենք հաղթողին։ Այստեղ հղումներն են. mobile նշանակում է iPhone, Android, PC նշանակում է համակարգիչներ։ Մուտք են գործում կամ App Store, կամ Google Play։ Որոնում ենք հասել է օնլայն։ Ներբեռնում ենք։ Մուտք են գործում։ Սպասում ենք մինչև բացի։ Հավատացեք, 4 գիգաբայթը շատ քիչ է կոմպի խաղը հեռախոսով վայելելու համար։ Սպասում ենք մինչև ներբեռնի, արագությունը կախված է ձեր ինտերնետից։ Պետք է գրել մեր անվանումը։ Պետք է լինի ձեր անունը տակի գծիկ Յան, այսպես։ Հետո ընտրում ենք սերվերը, մենք հայերով խաղում ենք համար 2-ում։ Գրանցվում ենք, գրում ենք մեր Gmail-ը։ Հորինում ենք գաղտնաբառ, որը միշտ կհիշենք։ Ընտրում ենք կերպարին, ամենակարևորը այստեղ գրում ենք Նարեկ տակի գծիկ Յան, այսպես։ Ընտրում ենք մեր խաղի գիտելիքների կարգավիճակը։ Իսկ ոնց գրեք պրոմոկոդը, բացում ենք մեր չաթը, թարսկից պկոդ է։ Հիմա գտնվում ենք ամենակարևոր կետում, որ անելու դեպքում դուք կկարողանաք շահել 20 000 դրամ։ Պետք է գրել իմ պրոմոկոդը, hashtag NX։ Պրոմոկոդը ձեզ կտրամադրի 70 000 պլյուս Nissan GT-R 35 մեքենա, VIP Gold 3 օրով և ուշադրություն 20 000 դրամ ձեզնից ինչ-որ մեկին։ Ինչպես ներբեռնել համակարգչով։ Սեղմում ենք начать играть, այնուհետև սկաչես launcher։ Հիմա բացում ենք ներբեռնածը և ընտրում ենք որտեղ ենք ուզում տեղադրի հենց խաղը և սպասում ենք, ընտրում ենք գրաֆիկան, գրում ենք մեր անունը պարտադիր տակի գծիկ Յանով և սերվերը, իհարկե համար երկրորդ սերվերը։ Դե համակարգչով գրանցվելու մենյուն համարյա նույնն է, ուղղակի չենք մոռանում ով է ձեզ հրավիրել դաշտում, գրել Նարեկ տակի գծիկ Յան։ Եվ ամենակարևոր բաներից մեկը ևս գրում ենք պրոմոկոդը, hashtag NX։ Չմոռանաք բաժանորդագրվել։ Այ հենց դու բաժանորդագրվի ու մենք սկսենք։ Դե, սկսեցինք։ Բարև բոլորին, ժողովուրդ ջան, մի րոպե զանգում են։ Բարև Նարեկ ջան։ Բարև ձեզ։ Քեզ հետ խոսում է Վարուժը, Neat Creative Agency-ից, Կար Comedy-ին նոր վիդեո պիտի նկարի, կցանկանաս նկարվես։ Այո, իհարկե, մեծ սիրով։ Բայ, բարև ձեզ, ո՞նց եք։ Բարև Նարեկ ջան, լավ, դու ո՞նց ես, ինչ ես եկել։ Պիտի վիդեո նկարենք։ Այսօր պիտի նկարենք Իդրամ Ջունիորի գովազդը։ Եղավ, ես արդեն պատկերացնում եմ, թե ոնց պիտի նկարեմ։ Շնորհակալություն, մեծ սիրով։ Դե, գնացինք։ Ինչ մենք նկարեցինք, Նարեկը շատ տաղանդավոր տղա է։ Նարեկին հետևեք, Նարեկին մեծ ապագա է սպասվում, որովհետև համ դերասանական խաղն է շատ լավ, համ խոսքն է շատ լավ։ Նայ, ես էսի ասում, հետո տենանք ապագայում ինչ ա լինելու։ Ես վստահ եմ, որ լավ ա լինելու, շատ հայտնի ա Նարեկը դառնալու ու սիրված ա լինելու հանրության կողմից, նենց որ հետևեք Նարեկին։ Վերջացրեցինք, ոնց անցավ, մի հատ ասեք։ Ընտի իմ համար, քո համար ոնց է։ Շատ լավ, այնքան ուրախ, Ուրախ ես։ Ջերմ, այո։ Ես էլ եմ ահավոր գոհ եմ, ապրես։ Շնորհակալություն։ Ռաֆ էդ Լիաննա ոնց եք։ Լավ, դու ոնց ես։ Ես էլ եմ լավ։ Ռաֆ Լիաննա դուք ոնց եք։ Շատ լավ ենք, Բարբին էլ ա լավ։ Ընտիր ենք։ Այդ ժամանակ Կարոյի ծնողները Ամերիկայում շատ լավ էին։ Աստված ջան, խնդրում եմ էլի Կար Comedy վիդեոն նկարվեմ։ Մեկ ամիս անց։ Բարև Նարեկ ջան, ո՞նց ես, մեջիկ լեդում թույն նկարահանում պիտի անենք, մասնակցես։ Այո, իհարկե, մեծ սիրով։ Նկարում ես քեզ։ Իսկ ոնց է տրամը, ոնց է անցնում սա նկարահանումները, ասալ է։ Անկեղծ։ Անկեղծ։ Հա։ Դա շատ լավ։ Ոնց ասեմ, ժողովուրդ ջան, անցնում է շատ լավ անցնում։ Այո։ Այո, միանշանակ, որովհետև հավատում ենք մենք։ Այո, հավատացեք ձեր։ Կար, Սամոյին հարցրեցի տրամադրության համար, հիմա մի հատ էլ դու ասա, տրամը ոնց է։ Օգնած։ Այսօր կարող եմ օգնած է շատ, բայց լավ է անցնում շատ։ A few moments later. Ժողովուրդ, ավարտեցինք ու մենք էլ ստացանք նվեր, շատ հետաքրքիր էր։ Այդ ժամանակ օֆիսում տնօրենները Նարեկը, Արշակը շատ ուրախ զրուցում էին, իսկ Խաչիկը մոնտաժ էր անում։ Մեկ տարի անց։ Վերջ Նարեկ ջան, դու Կար Comedy YouTube-յան էջի թիմից ես։ Օ, շնորհակալություն շատ, դա իմ երազանքն էր։ Ժողովուրդ ջան, հուսով եմ ձեզ դուր եկավ այս տեսանյութը։ Եթե այդպես է, անպայման բաժանորդագրվեք, դրեք լայքերը, իսկ մենք կհանդիպենք։ Ոնց ասել էի, չմոռանաք տարածելը։ Լիքը տարածում ենք այս վիդեոն, մինչև նրանք նկատեն։